Այս շները ի վիճակի են եղել իրենց ներկայացված 900 մարդկանց միջից 98% ճշգրտությամբ հայտնաբերել շաքանակագեղձի քաղցկեղ ունեցողներին։ Նրանք այն շներն են, որոնց սովորեցրել են պայթուցիկների հետքեր գտնել։ Նրանք այժմ սովորում են մեզի մեջ հայտնաբերել շաքանակագեղձի քաղցկեղը։ Այն բանից հետո, երբ շներին վարժեցնում են բաց տարածությունում, նրանց փակ տարածություն են տեղափոխում, որտեղ մարդիկ չկան։ Եթե շունը երկար ժամանակ քիթը պահում է միդույլի մեջ, ապա այդ դույլի մեջ գտնվող մեզի մեջ շագանակագեղձի քաղցկեղի հետքեր կան։ Եթե այս եղանակը արդյունավետ համարվի, ապա հնարավոր կլինի մարդկանց մոտ հայտնաբերել քաղցկեղի առկայությունը վաղ շրջանում, ինչը բազմաթիվ կյանքեր կփրկի։